vorbim de antanot hața hortnele, vor testa un cine, măsme, va coșca care ura, asta mi este bun, două coșca care, asta mi ma zarmanul menă. Băi. Bare, bare, bis. Voi cine a pedean? Mi văd cean. Ei, scosic ne-l rugăm că le vom acar, vom apă. Și ce? E pe li? E și vaga. Deci au de la mine focă pe li. Ești mai pocric bina care anna, vor de așhatumem, aici anchiunăm așhatumem, este utumeng, unde cânumeng, aprumeng. Ești încât manca varză mele, că nu te tarva manca varză. Garum care fabrica e manca parte să mă așate, centronul. Patvogre, și carne și așa, eram menin unem. Bați, s-a plăcut în cherunei, încă coșca care și. Asta e de chit și at laves. Are înăsti în zmut, s-o rațnem așhati. Iar sunt are arăci. Ես մենակ կլեի կսելեի կարողանում, ինձ քիչ-քիչ սովորացրեց, քիչ-քիչ։ Դե ես որ գործում եմ շուղերով, հելունով, այս գործը կկարանայի կողքերը կարել կոշիկների, մի անգամ ցույց տվեց իր շո, բայց նայելով իր ձեռքին ինքը շատ լավ մասնագետ էր, իր ձեռքերին նայելով ես սովորել եմ այս գործը անել։ Մի անգամ իմ կոշիկները սարքել եմ, առանց իրան ասելու, եկա, այսին չես անում, ասի իմ կոշիկներն եմ սարքում, չէ իր համբերում ես գայի, ասի չէ, կրունգնել, թատնել, ռեզիններ էի խփել, ասի մալազի տել կարամ ես տեղ չաշխատեմ, հետո ինքը հիվանդացավ, էլ չկարողացավ գալ, բայց արդեն ինձ ճանաչում են, արդեն մենք մոտ մի 10-15 տարի, ստեղ 20 տարի աշխատում էինք միասին, սովորեցի, այդպես ու հետո որ ինքը հիվանդացավ, ես որը կարողանում էի, որը կկարողանում էի, գիտեի, որ այդ գործը եթե ես վերցնեմ, չպտի անեմ այնպես, որ կոշիկա, ջահել են սաղ բերողները, ջահելը հագնի, ուրեմն չէի անի։ Ասում էի տարեք ուրիշտեղ, որը չէ, ասում էի, ուրի այն մյուս վարպետներն էլ այն կողմից էին ուղարկում, ասում են, եթե կարելու գործա տարեք Ալայի մոտ, Ալան գիտի ինքը ոնց կանել, մենք ճիշտ չենք, սիրուն չենք անում, հասկանում եմ, որտեղ շատ է եղել, կարել են, եկել է ջահել, տղա աղջիկ նայել են, ասել ես ինչ ես արել, ջղայնացած որ դուս են եկել կողքից ասել են տարեն խանութի հետևը կինկա էլ էնի, բերել են նորից քանդել եմ, իմ ուզած ձևով սարքել եմ, ասում են բա քո տեղը ոնց չգիտենք, ամբողջ Շերիմուշկան իմ իր տեղը գիտեր, մոստի տեսքով մեզ գիտեին, ով գալիս էր, բոլորը գիտեին, չհաշված, միջև Թալին, Մաստարա, այդ շրջանը, ամբողջ այդ ռայոններից, մեր շոկներով գործ էին բերում, հիմա էլ, գալիս են, բերում են, գնում ենք Մալացիա առևտրի, ինչ կլնի, այսքան ժամանակա, անենք։ Ինձ ուղի կամ ստուր, մուկ սերի։ Տապակես ուզում, լայդիկ ասես։ Ինչ ուզում անում, ահա, այդի լավա։ Հատ ու ծրանումը լիչել եմ շուկա էրեք մեկան ուզեցին։ Հետ, Դու էլ մերնես։ Գնացինք, կերևանք, շնորհակալություն։ Մի սպասում ենք ես։ Հեղավախ պետ մեսի։ Հիմնական տեղը ես։ Մեկ-մեկն ենց կոշիկներ եմ բերում, դնում եմ նայում բրեն, ախրեցի բունտ ես կոշիկ սարքեմ։ Գործերը, որ սենց ճակատա լինում, շատերը կցում էին։ Մեկ եկավ ասեց ինչ անեմ, մեր երեք օր եմ հակել, դե որ իրեք օր ես հակել, ասի բեր մի բան կանեմ,
Վերցրի իջա շուկա, ճիշտ ասած, բերեցի սարքեցի։ Եկավ տեսավ, ասում է, «Թազա կոֆիկ ես առել ինձ համար»։ Դե ինչ ես ուզում։ Այսօր առավոտյան երկու հատ իտալացի ամուսիններ։ Դե տանցնում են։ Ես էլ ֆիզիկին տեկեր էի տալիս, հա, մեկ էլ մոտեցան։ Այդ կինը հիմա գրկել է, պաչում է ինձ, ու իտալերեն խոսում է, որ դեռ հասկացի։ Հիմա գրկել է, պաչում է, մեկ էլ հեռախոսով իրար հետ նկարվենք էլի, ասում նկարվենք։ Ամուսինը ցույց տվեց իրանց, ասում է, «Իտալիա, Իտալիա»։ Ասի, հա, արդեն պարզ է ինձ, որ դուք ընդեղից եք, հյուրանոցից էին, չէի էլ նկատել, որ իջնում է շուկա, ես սովորություն չունեմ հայլիի մեջ նայելու, որ դեմքիս դրա պամադայի տեղը կա, մտել եմ ավարտուր անելու, այդ տղաներից մեկը, ալած մետով է քեզ ճանապարհին համբյուրը։ Մաքրենք էսի, վերցնենք, էսի պատրաստի արդեր, էսի թող մնա ստեղ, ստեղ ունենք կոշիկներ, որ պտի սարքվի։ Այս կոշիկը պտի լայնացնեմ սենց, այս մեջերը հլը պտի աշխատեմ սրա վրա, այս իմ կարի մեքենաներն ա, ամեն կոշիկը սարքելուց հետո ես պտի լվացվեմ, բացառվում ա, որովհետև ամեն մի կոշիկը մի սպեցիֆիկ հոտ ունի, չգիտես ով ա հակել, նրա ոտքերից հիվանդ են, ինչ ա, չէ, էդ իմ վարպետից ինձ, ալա ամեն կոշիկը սարքելուց հետո վեր կաց օճառով լվացվի, արի են մյուսին անցի։ Պատկերացրու ես գործի մեջ կա ծանր գործը, բայց արդեն որ սովոր ա ձեռքերս, ես ինքը սովորը չեմ դժգոհում, եթե հոգնում եմ, ենթադրենք, հատկապես վայենի սապոգները, որ բերում են, մի քիչ շատ դժվար է, ռեզինը ծակելը շատ դժվար է, էլի քուրը, ես սենց բաներով եմ աշխատում, հելունատիպի ասեղներ են, որ մի թայակարում եմ, հոգնում եմ, թողում եմ, մի կես ժամ անցնում ա, նոր էլ մյուսը շարունա, իմ հոգնելը մենակ դրա մեջ ա, թե չէ նստած, մեկ էլ կլեի ացիտոնի հոտից, մեկ արդեն լրիվ, որ մի քիչ շատ եմ կլեանում, որ ասում ա, հարպում եմ, դուրս եմ գալի դրսում նստում եմ, մի բաժակ սուրճ խմում եմ, անցնում, ոչ մի կոշտու գոյություն չունի, մեկ-մեկ ծակում եմ, արուն ա գալի, էդ անցնում ա։ Հետո իմ ձեռքերն էլ մի քիչ նուրբ ա, մի փոքր մի բան բրած դեմն առնում եմ, եթե զգում եմ հանկարծ փուչիկ ա տվել, շատ եմ օգտագործում, այդ փուչիկը պայթացնում եմ, դեղը դնում եմ, մյուս օր արդեն իմ մաշկը լավ ա էլ, մյուս օր արդեն չկա։ Այս իմ այգինը, 20 օր հետո համեց եք թութուտելու, թթի ծառուն եմ, խնձորա, այ դամբուլներն ա, մոշ են։ Ո՞նց եք։ Մերսի, շնորհակալ եմ, դուք լավ լինեք։ Հեչ, ուզում էի ջրեի։ Չկան վեր կոշիկ եմ բերել, տիկին ալա ինձ, գող եմ միշտ եղել։ Այս շենքին նյոր թարգում էի իմ բնակարանը, որ տարան իմ ձեռքից, շենք չեմ մտնում, ոչ մի անգամ, չեմ կարող, սիրտը չի տալիս, որ մտնեմ, մի սենյականոց ընտիր բնակարաներ, շատ լավ, գրավ դրեցինք, այդ արեստանոցը սեփականացնելու համար, գումար էր, պետ խապեց փախավ։ Հետո ում մոտ, որ գրավ էինք դրել, վերցրեց փախավ, հետո ինքը վաճառել էր, 100 տարի իսկում չէ եկել։
Այսպես ջուր եմ տանում ծառերը ջրում։ Բարև, բարև գործ եմ։ Կնոջ համար հարմար գործ չի, բայց ես չեմ դժգոհում, սիրով ես իմ աշխատանքը կատարում եմ, իսկ որ հաճախորդներն էլ գոհ են լինում, արդեն ես ինձ ավելի լավ եմ զգում, նենց որ լավ է։ Ինչ է պուպուշ, ոյ։